Հոկտեմբերի 26-ին ժամը 21:48-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնից Կոտայքի բաժին հաղորդում ստացվեց։ Օտարերկրացի երիտասարդը ծեծեր ենթարկել համատեղ բնակվող համերկրացուն, ապա նրա դրամապանակից հափշտակել էր գումար։ Ձեռնարկված միջոցառումները արդյունքում ստացվել են տեղեկություններ, որ հոկտեմբերի 26-ի երեկոյան օտարերկրացի տղամարդիկ Արինջ գյուղի Մնացականյան փողոցի տներից մեկում ծեծի են ենթարկել համերկրացի 40-ամյա տղամարդուն, որի ընթացքում 24-ամյա երիտասարդը վերջինս դրամապանակից հափշտակել է 400 ԱՄՆ դոլար գումար։ Տեղեկություններն իրացնելիս Կոտայքի բաժնի ծառայողները հոկտեմբերի 26-ի գիշերը 4-ին էլ ձերբակալել և տեղափոխել են ոստիկանության Կոտայքի բաժին, ապա Աբովյանի քնչական բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, դուժողից ընդունվել է հաղորդում, օտարերկրացի տղամարդիկ տեղափոխվել են ձերբակալվածների պահման վայր, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հոկտեմբերի 24-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն էր զանգել Մասիս քաղաքի գազալցակայանի աշխատակիցն ու հայտնել, որ այն այդ անձին գազալցակայանից գողացել են կշերք ու ցերեկային լույս։ Ահազանգը փոխանցվեց ոստիկանության Մասիսի բաժին։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում Մասիսի ոստիկանները քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների հետ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ գողությունն արել են երկու տղամարդ, որոնցից այնտապ գյուղի 46-ամյա բնակիչը հայտնաբերվել ձերբակալ ու տեղափոխվել է ոստիկանության Մասիսի բաժին, իսկ գողության մասնակից մյուս անձին հայտնաբերելու ուղղությամ միջոցառումները շարունակվում են։ Գողոնը հայտնաբերվել է նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններն իրացնելով հոկտեմբերի 28-ին Արմավիր քաղաքի Շաումյան փողոցում հանցանք կատարած լինելու հիմքով ձերբակալելու բաժին են տեղափոխել արմավիրցի 61-ամյա մի տղամարդ ու իսկ նրա վարած ՎԱԶ 21-099 մակնիշի մեքենան տեղափոխել են բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Տղամարդու խուզարկությամբ հայտնաբերվել է սպիտակ հապ, նա իրավապահներին հայտնել է, որ այն սուբուտեքս տեսակի թմրամիջոց է։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ 61-ամյա արմավիրցուն տեղահաբն իրացրել է 51-ամյա համակաղակացին, 51-ամյա տղամարդը նույնպես հայտնաբերվել ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Արմավիրի բաժին։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 25-ին ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզներն ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Նրանք Կարփի գյուղում ձերբակալել և բաժին են տեղափոխել 58-ամյա մի տղամարդու, որի խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայով փաթեթ։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում նրա տան խուզարկությամբ հայտնաբերվել են 0.5 կիլոգրամից ավելի չորացված և 700 գրամից ավելի կիսաչոր կանեփանման զանգվածներ։ Հերթական դեպքում աշտարակի քրեական հետախույզները Օհանավան գյուղում հայտնաբերել ու ձերբակալել են 51-ամյա մի տղամարդու, բաժնում նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայով փաթեթ, իսկ տան խուզարկությամբ 600 գրամից ավելի կանեփանման զանգված։ Կազմվածքներն ուղարկվել են տարածքային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության հրազդանի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1953 թվականին ծնված Իսակ Սարգսյանը, որը հոկտեմբերի 23-ին ժամը 9-ի սահմաններում հրազդան քաղաքի կենտրոն թաղամասի շենքերից մեկից դուրս է եկել և մինչ օրս չի վերադարձել։ Իսակ Սարգսյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության հրազդանի կամ մոտակա բաժին կամ զանգահարել նշված հեռախոսահամարներով։ Ոստիկանության Արտաշատի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1939 թվականին ծնված Սիրուշ Մարտիրոսյանը։ Սիրուշ Մարտիրոսյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Արտաշատի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Ներքին գործերի նախարարությունը ոստիկանության բարեփոխումների շրջանակում հայտարարում է պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ուսուցման համար ընդունելություն մրցույթ։ Ընդունելություն մրցույթը նախատեսվում է պարեկային ծառայության մայրաքաղաքի և բոլոր մարզերի ստորաբաժանումներում ծառայության անցնելու համար։ Ծառայությունում կանանց ներգրավվածության բարձրացման նպատակով սահմանված 368 տեղերի գերակշիռ մասը 299-ը հատկացվել է իգական սեռի դիմորդների համար։ Մնացած
տեղերը արական սեռի ներկայացուցիչների համար։ Ընդունելություն մրցույթին ընդառաջ ներքին գործերի նախարարության կողմից իրականացվել են լայնածավալ նախապատրաստական աշխատանքներ, որոնց շնորհիվ վերանայվել են որոշումներ, փոփոխվել են բժշկական որոշ սահմանափակումներ, հանրապետությունում մեկնարկել են իրազեկման արշավներ։ Փոփոխություններով նվազեցվել են ծառայության ընդունվելիս տեխնացուի հասակին եւ քաշի ներկայացվող սահմանային շեմերը։ Հասակը 160 սանտիմետրից 155, քաշը 50 կիլոգրամից 47 կիլոգրամ։ Մի շարք մասնագիտական եզրույթներ համապատասխանեցվել են միջազգային չափորոշիչներին, իսկ նկարագրված հիվանդությունները առողջության հետ կապված խնդիրների վիճակագրական չափորոշիչներին։ Դիմորդների փաստաթղթերն ընդունվում են օգոստոսի 28-ից նոյեմբերի 10-ը ներառյալ։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք այցելել police.am կայք կամ զանգահարել հետևյալ հեռախոսահամարներով։ Մենք բարեկային ծառայողներ ենք։ Շուրջօրյա ծառայությամբ պահպանում ենք հասարակական կարգն ու անվտանգությունը մեր երկրում։ Հայտնաբերում ու բացահայտում ենք հանցագործություններ, վարչական իրավախախտումներ, հանուն ապահովության և բնականոն կյանքի։ Ապահովում ենք ճանապարհային երթևեկության անվտանգությունը։ Հիշեք, տանը սպասում են ձեզ։ Պաշտպանում ենք մարդու իրավունքները և ազատությունները, պահպանում բոլորիս ընտանիքների և երեխաների անդորը։ Մենք ուժեղ ենք ու բարի, որովհետև մեր նպատակն է արդարության հաստատումը, մարդկանց անվտանգության ապահովումը։ Մենք բարեկային ծառայություն կոչվող մեծ ընտանիքի անդամներ ենք, որն իր գործառույթներն իրականացնում է նաև հատուկ հոգատարությամբ։ Բարեկային ծառայությունը ուժեղ է նաև կին ծառայողներով։ Եղիր ուժ մեր երկրի համար։ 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 Միացի մեզ։